Ողջույն բոլորին։ Սիրելի հետևորդներ, այնպիսի կադրով սկսեցի ողջույնը, որ ովքեր որ տրամադրություն չունեն, միանգամից բարձր տրամադրություն ստանան այ այս գեղեցիկ կանաչ սիրուն տեսարանից։ Սիրելի հետևորդներ, շարունակեմ արդեն, ասեմ, թե ինչ հոլովակ ենք նկարելու այսօր։ Աշխատանքից եմ եկել ու սոված ուշկսքինեմ, ինչ եփեմ, ինչ նաշուտ, այն որ սուխոյ չես կարա ինչ-որ բան ուտես կամ երեխաններին տաս, որ կշտանան, այդ պիտի մինչև ուտել այնքան, որ սուսացնես մի բերան, բայց ասեցի, վայե, ճիշտ է, գլուխ տարապադվալովս, նկուղովս, բայց դե ամեն դեպքում դրա համար է այդ ամբողջ թարեքների պարունակությունը, ամբողջը ուտելու համար ենք սարքում, սաղամառ ամեն ինչից ընկնում ու պահածո պատրաստում, այսի մի հատ պամիդորով ձվածեղ սարքենք, ում կհետաքրքրի, մնացեք ալիքում և հետևեք հոլովակին մինչև վերջ, գնացինք նկուղ։ Արդեն իսկ ձեզ ծանոթ նկուղում եմ, այնտեղ անցած հոլովակում եմ նկատել դուռը, քանի որ ձմեռը շատ ցուրտ էր այս անգամ, իրոք այն որ ահա որ սրսր դուռն էլ այդպես փայտից հասարքած ու արանքներ ուներ, ամուսինս այդպես տաքացնող ինչ-որ բան ակպցրել, որ տարաներս չսարչեն, կարտոֆիլը ցուրտը չտանի, հիմա եկա այստեղ կտանեմ արագի մեջ, էլի երկարբարակ գլուխ չեմ տանի, մի հատ ձվածեղի լոլիկ, մի հատ էլ կամպոտ, այս անգամ ինչի տանենք, հոնի տարելենք, մոշի տարելենք, այս վերջերս տանենք քոլի տանձի, անտարի տանձ, այդ որնա հիմա ովքեր գիտեն ասեցին, խվայ, քոլի տանձի կամպոտ, ովքեր էլ չէ, ասում են քոլի տանձի նիշն է, այդ տանձը տանձ է, էլի, չէ, սա անտարի տանձը ու տանենք ու միասին խմենք, այ էսա, ուրա, այենա, տեսակ, փոքր տանձերը, էսա դուրս գամ ու լույսում ցույց տամ լուսավոր, էս էլ անտարի տանձը, տեսեք, այ այնպես փոքր, կամ լիքը մարդիկ, ովքեր չեն կտրում տանձը, ուղակի լավ մաքրում են այդ քթի մասը ու ամբողջությամբ լցնում են տարայի մեջ, չգիտեմ, խիեմ կիսել, երևի որ համն ավելի լավ տա ու ինձ թվում ա շատ համովել կամպոտա լինելու, էս էլ լոլիկի, լոլիկը ձվածեղի համար, բայ բաձուն, ձուն էլ էր պադվալում, մի րոպե, այս էլ ձուն, այսպես ամանով դրել է եստեղ, այս մայրիք սատվել, բայց սկի սուրս էլ ասարի ծուղարկում, սկե սուրի սուղարկածը սարնայանում է, մայրիք իստված է պատվալում էր, մնակ ասեք, վեջ էլի խիչ է սկե սուրի տված ծվեովը ծված եղանըմ, նրան ով էլ եմ անըմ, նրան ով թխվացք էլ եմ անը, սրանք շալակեցինք ու գնացինք, հիմա բարձրանանք ու քանի որ հոլովակներ տեղադրելուց արդեն ինձ պարզ ա դարձել, թե հետևորդներս ինչ տիպի հոլովակներ են սիրում, չեմ ասում լոլիկով ձվազեղանել են սիրում նայել, բայց կնկարեմ հենց դրսում, որովհետև շատերը սիրում եք այս դրսի նկարված հոլովակները, որտեղ ամեն մի մանրուկ ձեզ համար շատ կարևոր ա, որովհետև դուք էստեղ չեք, հիմնականում մեծ մասը էստեղ չի հետևորդներիս, այն ամեն մի ծառը, ամեն մի թուփը, ամեն մի քարը ձեզ համար մեծ նշանակություն ունի, ձեր կարոտը որոշ չափով կոտրում է, նույնիսկ ես ծիտիկների, թրջումների ծլվլոց օգնում ա ձեզ, ոյ, վեշը ստոնդր դողում կինացի։ Սիրելի հետևորդներ, քանի որ եղանակը դեռ լիարժեք չի տաքացել, մեր մոտ այնքան ցուրտ ա, ձմեռվա նման վառարանը վառում ենք, այդ իսկ պատճառով վառարանս դեռ դրսում չի ու այնպես ա, որ դուք էլ եք տեսնում, պայմաններս այնքան էլ լավը չի դրսում հոլովակներ նկարելու, բայց ավելի լավ ա, այսինքն ներսում էլ այդքան իդեալական վիճակ չի, որովհետև ինչպես գիտեք խոհանոց դեռ չունեմ, քիչ-քիչ հասնում ենք խոհանոցին, հուսանք մի օր մեր պայմաններն էլ ամբողջությամբ լավը կլինի, լավ, ինչև է, դա կապ չունի մեր լոլիկով ձվածեղի հետ,
հալվան դրեցի, գրակին, պեջը սրեն թեշ, պամիդորը ստանայմ միած է, մի հատ, նավսյակի, հոտ ենք կաշում, տենանք հաստատ լավնա, լավը չի, ու որպես երկար չի եպենք միջև ծամակի, թանձր ձվածեղ ունենանք, այս սոգից, բաղադրատոմս եմ ներկայացնում, որպիսի լավ ձվածեղ ունենակ, պիտի ես սոգից պարտադիր համտեսեք։ Ենք անել ճիշնասած թանձր մասն եմ լծրել տարայի մեջ, որ ըսկի սոգ էլ չկա։ Լավ, ինչքան որ կա։ Եսօր վակենաց լոլիկի հյութովա։ Անուշաբույր։ Օխայ, լավը, լավը, աղը տեղը, համը տեղը, այդպես, կոնպոտներ բացեմ, վաղուց չեմ խմել, քոլի տանձի կոնպոտ, այս էլ անտարի տանձը, իհարկե հիշելու եմ ու հոլովակի վերջում հատիկներն էլ ենք ուտելու, մենք էտպես ենք չէ, ասում կամպոտը, սոգը, հյութը ինչով որ պատրաստում ենք, ինչի կոմպոտ որ պատրաստում ենք, դրա մեջի միրքը կոչվում է հատիկ, իհարկե մոշը մորը չեն ուտում, ճիշտն ասած, բայց այսպիսինը դեղծը, ամբողջական են մեծ տանձերը, տեք հորսկինն է սալորն աշատ սիրեմ, որ մեկ-մեկ գալիս ու հիշում եմ, կամ պոտ բացելու եմ լինում, սալորի եմ բացում, ինքն էլ էդ հատիկներն ա սիրում, դե ես վայել եմ։ Ընդիր, հրութ տամ։ Լավ, լոլիկը ստանեմ, լծնեմ, լծնում ենք թավայի մեջ սովորական ձեթի կամ յուղի մեջ, ով ինչպես որ նախնդրումը, ես տարայի եզրից էր, գնանք, դե գնացի, չէ, ձեզ չտանեմ, սա ուղակի լծնում եմ թավայի մեջ, թող մի քիչ եփի, հետո նոր կսկսենք, կշարունակենք իրար հետ։ Ժողովուրդ, իհարկե լոլիկով ձվածեղի պատրաստման հետ կապված մի բան էլ ասեմ, աշխատանքի տեղը երբ որոշում ենք, որ պիտի դա պատրաստենք, մեր մեջ պատրաստումը, դե իհարկե չեք իմանա, մեր մեջի ստաժավոր աշխատողը, անուշտոտեն ասարքըմ ու պարտադիր առանձյուղ լոլիկը լցնում է թավայի մեջ, մի լավ եփում ցամաքեցնում, հետո նոր լցնում է ձեթը, բայց ինչքան ասում է, լսեմ ենք վեր, այս ջահիրն ինքը լսեն վեր, ես էլ սովոր եմ, ձերքս էդպես ասովոր, որ պարտադիր յուղը լցնեմ մի անգամից լոլիկը, մի քիչ ցամաքի արդեն ավելացնեմ, աղ ձուչ, նայած լոլիկը ինքան աղը տեղն ա լինում, որ իմ փակած լոլիկների աղն ինքան տեղն ա լինում, կարելի ա նույնիսկ ձվին աղ չանել, բայց եթե համեմելու կարիք կա, իհարկե լցնում ենք, կարակ սող կտրատեք, լիկ կանաչիններ կտրատեք, այդ ասում եմ, որ հետո չասեք, բալոլիկն էդպես են ձվածեղանում, ես էդպես եմ անում, հիմա մի աման բերեմ, ես տանցն էլ լծնենք մի թասի մեջ, համ ես կուտեմ, համ երեխաններիս կտամ։ Մյուսի մինչի պայներ։ Սիրելի հետևորդներ, մի բան էլ ասեմ, երբ տանձերը, այս անտարի տանձը, քոլի տանձը կիսում ենք, նոր ենք կոմպոտը պատրաստում, հյութի մեջ կորիզներ ա լինում, այդ արանքի կորիզից բացի, որ կոշտ մասեր ա լինում, դրանք արդեն եփելու ընթացքում առանձնանում են ու հյութի մեջ երևում, թվում ա թե կեղտեր են, հյութի մեջ հյութը մաքուր չի, բայց այսպես ավելի լավ է համը տալիս, իսկ եթե չեք ուզում հյութն այդպես լինի, նախ կամ այսպես պատրաստեք ու քամիչով լցրեք
այն տարայի մեջ, որը որ պիտի մատուցեք, կամ էլ ուղղակի չեք կիսում այս քթի մասերը։ Լավ, մաքրում եք ու պատրաստում եք հյութը։ Ու ջուրը հատիկն էլ ուտում եք ու անմահանը։ Իսկապես իմ նկուղում կար, բայց ես էլ վաղուց չեմ բացել, որովհետև էլի եմ ասում, ես սիրում եմ մուկ, կարմիր հյութերը, ու քանի որ սա էլ շատ օգտակար հատկություն ունի, չեմ ուզել հետը ինչ-որ բան գցեմ, կլինի դամոր, կլինի դամոշ, կլինի որևէ մուկ միրգ, հոն, որ գույնը փոխի, ասել եմ օգտակարա, թող լինի օգտակար, ոչ ինչ, որ բաց գույնի կոմպոտները չենք սիրում, հետ էլ ստիպված կոգտագործենք, համովա, շատ, ինչ անեմ, ով ուզումա համենա միասին ուտենք, գնամ տենամ, լոլիկս եթե եպեց, մի հատ խառնեմ, ու գանք ձուն հարենք իրար հետ։ Սիրելի հետևորդներ, լոլիկը դեռ եփվում էր ու դեռ բավականին ջրիկ մաս կար, ասեցի լավ, թող էլի եփվի, իսկապես ջրիկ չսարքենք, հիմա հարեմ ձուն, ձեզ հետ, մինչև լոլիկի պատրաստ լինելը, քանի ձու, մի կիլանոց բանկին, ըհը, ես ինչ էլ ուժեղ տղի, մի կիլանոց բանկին, քանի ձու, մեկ երեք, մեջ չորս, հինք հատը հերիք չի, դե շատ լիքիչ չի, մեկ, երկուս, երեք, չորս, հինք, վեց, յոթ հատ բերել էի, յոթն էլ օգտագործեցի, վսյո, ու քանի որ ձուն մի քիչ շատ ավելացրեցի, արդեն լոլիկի աղը չի բավականացնի, մի քիչ էլ աղ եմ ցանում, հա, մոռացա մի կարևոր բան ասեմ, ժողովուրդ, թարմ կանաչի չունեմ ես պահին ու մեր մոտ խանութում չկար, նախորդից էլ մոռացա առնեմ, ես ունեմ սառցարանում սառեցված կանաչիների տարբեր պակետներով, տոպրակներով դրած, առանձին համեմ, սամիտ, մաղադանոս, պետրուշկեն, կամ ունեմ նաև խառը, այն որ ջրիկ ապուր եմ պատրաստում, շորվա եմ եփում ու մի պտղունց գցում եմ, ընդդիր, ոնց որ էլ ամառվա կեսին մի լավ փունջ կանաչի մեջ կտորած, քանի որ սա սառածա, տանում եմ հիմա լոլիկի հետ, գցեմ արդեն համարյա ձուն լցնելու ժամանակն է, ու մի ատամիկ սխտոր եմ կտրատելու, սխտորի անունը, որ տամ երեխանները կասեն, պահ, եթե մեջ սխտոր կա չեն ուտում, բայց քանի որ չեմ ասում, լավ էլ ախորժակով ուտում են, սատանեմ ավելացնեմ ու էլի գամ։ Երեք ամբողջ օրը ուսաղ գիշերն էլ պլյուս անձրև էր, ու էն ինչ անձրև, սելավ, որ շատ վար առ անձրև ագալի, մենք ասում ենք շրպալի անձրև ագալի, իրոք շրպում էր, են քան ուժեղ էր վար առ էր, որ ես ծացկի ներս էր լծվում, այդ իրա առատ լինելու հաշվին, առատ լինելու պատճառ, այս էլ տան ենք, որ դուք էլ ասեք, լավ որ ճաշ չեք ունենում ու սողաց եք լինում, ինչ եք պատրաստում վրաս վրաս, այ աշխատանքից եկել եք տուն ու ճաշ չունեք, թե դուք անպատասխանատու չեք, պարտադիր մի բան եփում նոր եք գնում գործի, դե հիմի ես էլ ես էլ,
Երկու րոպե էլ սպասեմ ձուն եփյու։ Համով համտեսենք։ Բայց ինչով եմ համտեսելու, գիտեք, փեչի վրա տկցրած հացով։ Համեցեք։ Լսվում ա՞ չէ ծիտիկների ձենը։ Բա մեր մոտ սիրուն ա, մեր մոտ լավ ա։ Էն է ափսոս, թե մեր գյուղում հյուրատներ շատ քիչ են, մի հատ ա, երկու հատ ա, բայց հույս ունեմ, որ հետագայում լիքը լինելու ա ու դե լավ, չասեմ էլ, էլ չասեմ, ու բոլորդ էլ իմ հոլովակները դիտելով, մեր Շամշադինը սիրելով, ինչու չէ նաև Նավուրի Ձագարը սիրելով, գալու եք հանգստանալու հենց մեր մոտ, որովհետև մեր մոտ խաղաղա, մեր մոտ լավա, մեր մոտ լավ տեղա, համեցեք ու կհամոզվեք, տեսեք իս ինչքան լավ տեղա, հելատեհեք, ես չեմ ու դուք եք, մեր նորիշը։ Ա, ծյուն մի հերվեց, դդդդդ։ Մեծ ախորժակով ու մեծ սպասումով սպասում էի այս փուլին։ Դդդդդդ, բահաց էրս, սկի պամիդորով ձված եղ չուտես։ Տնական հաց պեջի իրատկցնես ու ուտես։ Ես ուտ եմ նոր բացը, թող համերը մի հատ լավ իրարով անցնեն, ու նոր իրար հետ համտեսեն։ Բացեմ, բացեցի։ Վաո, ենքան անուշաբուրամ ու ենքան ախորժել լիավ էր, ոնց չուտես դե ասա։ Հացը տուգես, առանց մտածելու ինչ-որ մեկին դուր կգա, թե դուր չի գա։ Մի լավ, քո ուզած մասով փչես, հողացնես, ու ուտես։ Այս ինչ համով էր, մատները տել հետը կուտես։ Իսկ գիտեք ինչի է համով, հիմա գիտեմ շատերը էկրանից այն կողմ կասեն, լոլիկով ձված հեղա էլի է տանենց հեզ գովում համովա։ Պատրաստվածա տնական ձվով, պատրաստվածա պահածոյացված լոլիկով, պատրաստվածա մայրիկիս այգու թարմ կանաչիններից սարցարանում դրված կանաչիններով ու պատրաստված սխտորով, եւ ամենակարևորը, չէ, երկու կարևոր դեռ մնաց, պատրաստված այ այս մաքուր զուլալոթում, որը հաստատ օգնում է ավելի լավ համատալիս մեր ուտեստին, անկախ նրանից ինչ ենք պատրաստում, եւ եւս մի կարևոր բան, պատրաստված սիրով ու պատրաստված մեծ քանակություն ունեցող հետևորդների հետ։ Սիրում եմ բոլորիդ, ովքեր նոր են միացել ալիքիս և իրենց դուր է գալիս հոլովակներս, բաժանորդագրվեն ալիքիս, լայքեն և գրեն մեկնաբանություններ։ Սիրում եմ բոլորիդ, դուք օրեցոր շատանում եք, որի համար ես անչափ ուրախ եմ։ Մնացեք բարով, ինձ էլ բարի ախորժակ, բայց երեխաներս էլ են սովաստան եմ ուտել, մի հատ էլ ուտեմ ու տանեմ։